Քո հրաշքն՝ ամեն օր» ուղերձների շարք։ Հոգևոր ինքնակրթության կարևորությունը։ Հուսով եմ՝ վայելում ես 2026 թվականի առաջին օրը։ Շնորհավորում եմ Նոր տարվա առթիվ և մաղթում օրհնաբեր ու պտղաբեր տարի քո կյանքի բոլոր ոլորտներում։ Իսկ մենք շարունակում ենք «Սուրբծննդյան նվերներ՝ հոգևոր ամրացման համար» անվանումը կրող շարքը։ Այսօր մեր քաջալերական ուղերձների մեջ կիսվելու եմ քեզ հետ ևս մեկ գործիքով, որը, հույս ունեմ, օրհնություն կլինի քեզ համար և քեզ կօգնի հավատքի կյանքում ամրանալու և Տեր Հիսուսի հավատարիմ ու պտղաբեր աշակերտը դառնալու հարցում։ Սիրելի՛ բարեկամ, մեր այսօրվա նվերը կոչվում է «Քո հրաշքը՝ քո հեռախոսի մեջ»։ Այս տարօրինակ անունով նվերը հե՛նց «Քո հրաշքն՝ ամեն օր» ծառայության հեռախոսային հավելվածի մասին է։ Այն կարող ես ներբեռնել App Store-ից կամ Google Play Market-ից։ Այն քեզ հնարավորություն կտա քո հեռախոսի մեջ ունենալ մեր ամենօրյա ուղերձների թե՛ տեքստային և թե՛ աուդիո տարբերակները։ Իրականում, մենք «Քո հրաշքն՝ ամեն օր» ուղերձները պատրաստում ենք որպես յուրաքանչյուր մարդու հոգևոր ինքնակրթությանը նպաստող մի միջոց։ Ես իմ ամբողջ սրտով հավատում եմ, որ Աստծու Խոսքի մեջ բժշկարար ու վերականգնող ազդեցություն կա։ Եվ մեր ուղերձները զորավոր ու ազդեցիկ են այնքանով, որքանով դրանցում արտացոլվում են Աստծու Խոսքի սկզբունքներն ու ճշմարտությունները։ Եբրայեցիս 4.12 խոսքում գրված է. «Կենդանի է Աստծու խոսքն ու ազդեցիկ և ամեն մի երկսայրի սրից ավելի կտրուկ է։ Այն թափանցում է մինչև շնչի և հոգու, հոդերի և ողնածուծի բաժանումը, քննում է սրտի խոկումներն ու խորհուրդները» (Եբրայեցիս 4.12)։ Իսկ Սաղմոս 119.105 խոսքում կարդում ենք հետևյալը. «Քո խոսքը ճրագ է իմ ոտքերի համար և լույս՝ իմ ճանապարհի համար» (Սաղմոս 119.105)։ Աստծու համար թանկ ու սիրելի՛ զավակ, ներբեռնելով «Քո հրաշքն՝ ամեն օր» հավելվածը քո հեռախոսի մեջ, դու քո ձեռքի տակ կունենաս մեր ուղերձների ողջ արխիվը և կարող ես ժամանակ առ ժամանակ ընթերցել ու լսել մեր նախորդ ուղերձները, ինչպես նաև ամեն օր կստանաս դրանք քո հեռախոսի հավելվածի մեջ։ Ինձ մնաց միայն բացատրել, թե ինչպես գտնես «Քո հրաշքն՝ ամեն օր» հավելվածը։ Դրա համար App Store-ում կամ Google Play Market-ում պետք է որոնել A Miracle Every Day անվանումը, ինչը «Քո հրաշքն՝ ամեն օր» անվանման անգլերեն տարբերակն է։ Ներբեռնելուց հետո գրանցվիր և ընտրիր լեզուն, որը մեր դեպքում հայերենն է, և վերջ։ «Քո հրաշքն՝ ամեն օր» հավելվածի օգնությամբ դու մի հրաշալի գործիք կունենաս քո հոգևոր ինքնակրթության համար։ Աղոթում եմ, որ մեր նվերները իրապես օգտակար լինեն քեզ համար և օգտակար լինեն քո հավատքի ամրացման հարցում։ Հիշի՛ր, որ դու Աստծո հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կա՛ս։ Սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։